bo.iregister.am կայքում իրավաբանական անձի իրական շահառուների վերաբերյալ հայտարարագիր լրացնելիս ցուցակված մասնակիցներ բաժնում ավելացվում է ցուցակված մասնակից, եթե առկա է կազմակերպությունն ամբողջությամբ վերահսկող այլ իրավաբանական անձ, որի բաժնետոմսերը ցուցակված են այնպիսի ֆոնդային բորսայում, որտեղ իրական շահառուների բացահայտման չափանիշները համարժեք են Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ նախատեսված չափանիշներին։ Այդպիսի ֆոնդային բորսաների ցանկը հաստատված է արդարադատության նախարարի հրամանով։ Այս բաժինը լրացնելու և բորսայում առկա փաստաթղթերին հղում տեղադրելու դեպքում կազմակերպությունը կարող է չներկայացնել իր իրական շահառուների վերաբերյալ տեղեկություններ համապատասխան բաժնում։ Ռեզիդենտ դաշտում նշվում է «Այո»։ Եթե կազմակերպությունն ամբողջությամբ վերահսկող իրավաբանական անձը գրանցված է Հայաստանի Հանրապետությունում, այնուհետև անհրաժեշտ է գրանցման համար դաշտում գրել «Կազմակերպությունն ամբողջությամբ վերահսկող իրավաբանական անձի գրանցման համարը» և սեղմել որոնման կոճակը։ Այս դեպքում իրավաբանական անձի տվյալները ինքնաշխատ եղանակով ներբեռնվում են իրավաբանական անձանց պետական ռեգիստրի գործակալության շտեմարանից, որից հետո անվանում լատինատար դաշտում լրացվում է ցուցակված բաժնետոմսերով կազմակերպության անվանումը լատինատար։ Եթե կազմակերպությունն ամբողջությամբ վերահսկող իրավաբանական անձը գրանցված չէ Հայաստանի Հանրապետությունում, ապա ռեզիդենտ դաշտում նշվում է «Ոչ»։ Որից հետո համապատասխան դաշտերում լրացվում են իրավաբանական անձի տվյալները։ Գործադիր մարմնի ղեկավար դաշտում նշվում են վերջինիս անունն ու ազգանունը։ Հասցեին առնչվող դաշտերում լրացվում է ցուցակված բաժնետոմսերով կազմակերպության գրանցման հասցեն։ Ֆոնդային բորսային առնչվող դաշտերում լրացվում են համապատասխան ֆոնդային բորսայի անվանումը հայատար և լատինատար։ Ավելացվում է ֆոնդային բորսայի ծածկագիրը, որը նույն Market Identifier Code-ն է։ Ներդրվում է հղում բորսայում առկա փաստաթղթերին։ Նախընտրելի է, որ հղում կատարվի այնպիսի փաստաթղթերի, որոնք պարունակում են տեղեկություններ տվյալ կազմակերպության սեփականատերերի վերաբերյալ։ Եթե կազմակերպության բաժնետոմսերը ցուցակված են մեկից ավելի ֆոնդային բորսաներում, ապա ավելացնել կոճակի միջոցով ավելացվում են նաև մյուս ֆոնդային բորսայի տվյալները։ Այս բաժնում լրացվում են համապատասխան իրավաբանական անձի մասնակցության չափը և մասնակցության ձևը։ Մասնակցության ձևն ուղղակի է։ Եթե ցուցակված բաժնետոմսերով ընկերությունը հանդիսանում է հայտարարագիր ներկայացնող կազմակերպության մասնակից, մասնակցության ձևն անուղակի է, եթե, օրինակ, ցուցակված բաժնետոմսերով ընկերությունը հանդիսանում է մեկ այլ կազմակերպության մասնակից, իսկ այդ կազմակերպությունն իր հերթին հանդիսանում է հայտարարագիր ներկայացնող կազմակերպության մասնակից։